Բարևձեզ, ես Արմինե Դավթյանն եմ, Արմինե ձեռագործ աշխատանքներ բրենդի հիմնադիրը։ Պատրաստում եմ մանկական խաղալիքներ, սկզբում մտածում եմ հերոսին, հետո այն անց եմ կասում թղթի վրա և ձևում կտորից։ Կտորը բամբակյա կտոր է, կտորից ձևելուց հետո այն կարում եմ, լցոնում եմ սինձիպոնով, հետո մտածում եմ տիկնիկի հագուստի մասին և նրա դեմքի մասին։ Դեմքը նկարում եմ ակրիլե ներկով, որը անվնաս է և լվանալիս չի մաքրվում։ Պատրաստում եմ նաև այսպիսի մանկական և մեծերի համար պայուսակներ այն նկարազարդելով, սրանք բոլոր իմ ձեռքի աշխատանքներ։ Genefond, Fund for Armenian Smart Generation.